Արիոր եթերում ու ամբելրատվական թողարկումն է ձեզ համար աշխատում Էդգար Բարսեղյանը։ Հրյաստանի վարչապետի գլխավորությամբ կորոնավիրուսի հարցերով աշխատող միջգերատեսչական համակարգող խորհրդի նիստերը այսօրվանից տեղի կունենան տեսակապի միջոցով։ Նշված որոշումն ընդունվել է բազմամարդ հավաքներից հուսափելու նպատակով։ Խորհրդի աշխատանքին մասնակցելու են կառավարության բոլոր գերատեսչությունների ներկայացուցիչները, Հրյաստանի խորհրդարանի և երկրի նախագահի աշխատակազմի անդամները։ Նիստի ավարտից հետո տեղի կունենան խորհրդի անդամների ճեպազրույցները։ Ազգային փոխգրամասնությունների ներկայացուցիչներով հոծ բնակեցված շրջաններում կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով քաղաքացիական հասարակության խորհրդատվական խորհրդի նիստ անցկացվել հեռավար ռեժիմով։ Նիստը ղեկավարել է պետնախարար Քեթևան Ցեխելաշվիլին։ Առցանց աշխատանքային հանդիպմանը քննարկվել են կորոնավիրուսի դեմ պայքարի համար փոխգրամասնությունների կարիքներին և մարտահրավերներին վերաբերող հարցեր։ Խորհրդի անդամները պետնախարարին շրջանների համաձայն ներկայացրել են ընթացող և ծրագրվող միջոցառումները։ Իր հերթին պետնախարարի ապարատի անդամները ներկայացրել են արդեն իսկ իրականացրած աշխատանքների մանրամասն ընդվերլուծությունը։ Առցանց հանդիպմանը ծրագրվել են թեմատիկ խմբերի հետ հանդիպումներ, դրանք են մամուլի տնտեսության, կրթության և գյուղատնտեսության ուղղությունները։ Հանդիպմանը ընդգծվել է պետնախարարի ապարատի կողմից իրականացվող լրատվական արշավը, որի շրջանակներում կորոնավիրուսի մասին մոտ 400,000 լրատվական նյութ ազգային փոխգրամասնություններով բնակեցված շրջաններում բաժանվել են իրենց մայրենի լեզվով։ Պատրաստվել և տարածվել են նյութեր տեղական ռադիոկայաններով և հեռուստատեսություններով, թարգմանվել են լրատվական տեսահոլովակներ, ինչպես նաև տարածվել են ձայնային և կարճ տեքստային հաղորդագրություններ։ Հակացնի վրա հիմնված արագ թեստերի հավելյալ քանակը Վրաստան կբերվի այս շաբաթ։ Այս մասին Վրաստանի առողջապահության նախարարի տեղակալ Թամար Գաբունյան հայտարարել է առաջին ալիքի մուամբելրատվական թողարկման ժամանակ։ Փոխնախարարը նշել է, որ այս պահին վարակի ներքին տարածման վիճակագրությունը մեծ չէ, սակայն նա ակնկալում է, որ կունենանք շատ դեպքեր։ Ինչպես հայտարարել է առողջապահության փոխնախարարը, ամենաբարձ սցենարի դեպքում երկիրը պատրաստ է տեղավորել 3700 անկողին, սակայն Գաբունյայի խոսքով նման բարձ սցենար չի սպասվում։ Երեք ուշ գիշերին COVID-19-ով վարակված նոր հիվանդը սկզբում բուժվում էր անցնում տնային պայմաններում, որից հետո նա անձամբ դիմել է մունիցիպալիտետում գտնվող հիվանդանոց։ Նախնական լրատվությամբ նա մինչև այժմ Մարնեուլիում հայտնաբերված կլաստերի հետ կապ չունի։ Կինը մարտի 13-ին Վրաստան է ժամանել Ադրբեջանից, վարակվածին արդեն տեղափոխել են Թբիլիսի։ Միջին տարիքի կնոջ հնարավոր շփումները այս պահին ճշտվում են։ Զուգահեռաբար Մարնեուլիում ընթանում է ջերմասքրինինգի երկրորդ փուլը։ Քաղաքապետի լրատվությամբ 3 բժիշկները մունիցիպալիտետում առաջին վարակված կնոջ հետ շփում ունեցող անձանց ստուգել են երկրորդ անգամ, և նրանց մոտ կորոնավիրուսին բնորոշ ախտանշաններ չեն նկատվել։ Ջերմասքրինինգին զուգահեռ Մարնեուլիում շարունակում է սննդի բաժանման գործընթացը, ինչպես սոցիալապահ անահապահով բնակիչների, այնպես էլ մսուր մանկապարտեզների սաների ընտանիքների համար։ Եվս մեկ վարակման դեպք է գրանցվել մյուս փակ գոտում Բոլնիսիում։ Վարակվածը նույնպես Քվեմո Բոլնիսից է, որտեղ արդեն հաստատված է COVID-19-ով վարակման 5 դեպք։ Վարակված այն հիվանդի ամուսինն է, որը մահացել էր օրեր առաջ։ 87-ամյա տղամարդը մինչ հետազոտումը գտնվում էր ինքնամեկուսացման մեջ։ Ինչ վերաբերում է գյուղին, որտեղ բնակվում էր տղամարդը, ապա արդեն մի քանի օր է անվտանգության միջոցները խստացված են, և տեղաշարժը վերահսկվում է հսկիչ անցակետերի միջոցով։ Փակված գոտիներում ընթանում է հեռավար ջերմաչափման երկրորդ փուլը։ Բժիշկների խմբերը դռնեդուրս սկզբունքով ստուգելու են բնակչության առողջական վիճակը։ Ժողովրդական պաշտպանի ապարատը սկսում է ուսումնասիրել կարանտինային գոտիները։ Խոսքը վերաբերում է առողջապահական ծառայությունների, այդ թվում հոգեբանական ապահովման հարցին, մարդու իրավունքների պաշտպանության ընդհանուր չափանիշների, խոցելի խմբերի կարիքների և այլ կարևոր երաշխիքների պրակտիկայում իրականացմանը։ Ժողովրդական պաշտպանի հայտարարության մոնիտորինգի նպատակն է անհատական կարիքների ժամանակին հայտնաբերում և այս հարցը կարգավորելու նպատակով պետական գերատեսչություններին լրատվության փոխանցում։ Բիզնես օմբուդսմենը տարածաշրջանային հարցերով վարչապետի խորհրդական Սոզար Սուբարին և կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալը տարածաշրջանների լիազորների հետ քննարկել են կորոնավիրուսից առաջացած կարիքների և այս գործընթացում մասնավոր հատվածի նախաձեռնությունները։ Տեսակապի ժամանակ նահանգապետերը խոսել են իրենց շրջաններում COVID-19-ի դեմ պայքարում գոյություն ունեցող հիմնախնդիրների մասին։ Բիզնես օմբուդսմենի խոսքով ստոպկով հիմնադրամի գումարներով կօգնեն նրանց, ովքեր ունեն դրա անհրաժեշտությունը։ Նրա հայտարարությամբ այս
այս պահին այդ կարիքները պարզվում են, եւ այդ գործընթացում ներգրաված են անձամբ գործարարները։ Ոստիկանությունը Վրաստանի կառավարության կողմից արտակարգ դրության շրջանակներում միջոցների կարևոր խստացման մասին ընդունված որոշումների կատարման եւ այսպես կոչված պարետային ժամի շրջանակներում հաստատված սահմանափակումները խախտող անձանց հայտնաբերման նպատակով շարունակում է աշխատել 24 ժամյա ռեժիմով։ Ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները երկրում կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու նպատակով արձագանքում են բոլոր փաստերին։ Վերջին 24 ժամվա ընթացքում իրավապահների կողմից իրականացրած մոնիտորինգի արդյունքում երկրի ողջ տարածքում բացահայտվել է արտակարգ դրության եւ այսպես կոչված պարետային ժամի սահմանափակումների խախտման 167 նոր դեպք։ Ոստիկանությունը ապրիլի 6-ի ժամը 21:00-ից մինչև ապրիլի 7-ի առավոտյան 6-ը գրանցել է խախտման 112 փաստ։ Բացի այդ, ներքին գործերի նախարարության աշխատակիցները հանրային տարածքում 3-ից ավել անձի հավաքի եւ երկմետրանոց հեռավորությունը չպահպանելու համար տուգանել է 28 մարդու։ Իրավապահները ուղևորներին տեղափոխելու եւ ավտոմեքենայով երթևեկելու կարգը խախտելու համար տուգանել են եւս 27 մարդու։ Ներքին գործերի նախարարությունը մեկ անգամ եւս կոչի անում քաղաքացիներին պահպանել արտակարգ դրության շրջանակներում հաստատված սահմանափակումները։ Հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով սահմանված համապատասխան միջոցներ։ Վրաստանի տարածքում գտնվող բոլոր անձին պարտավոր են ենթարկվել հանրային առողջության ոլորտում գործող Վրաստանի օրենսդրության պահանջներին։ Արտակարգ դրության ռեժիմի խախտումը նախատեսում է վարչական պատասխանատվություն։ Ֆիզիկական անձի դեպքում տուգանքը կազմում է 3000, իսկ իրավաբանական անձի դեպքում 15000 լարի։ Այսօր կատարվելու է միջգերատեսչական համակարգող խորհրդի կողմից սահմանված հերթական չվերթաթենքից։ Ուղևորների թվում են առանձնահատուկ կարիք ունեցող քաղաքացիներ, հղի կանայք, մոտ 10 փոքրահասակ երեխա եւ ծանր քրոնիկ հիվանդություններով տարապող անձինք։ Համակարգող խորհրդի կողմից սահմանված չվերթներով Վրաստանի քաղաքացիները հայրենիք արդեն վերադարձել են Բեռլինից, Վիեննայից, Ամստերդամից, Լոնդոնից, այդ թվում նաեւ Աթենքից։ Արդերկրում գտնվող Վրաստանի քաղաքացիներին հայրենիք վերադարձնելու նպատակով ծրագրված են հետևյալ չվերթները. Ապրիլի 10 Լարնակա Թբիլիսի, ապրիլի 12 Բեռլին Թբիլիսի, ապրիլի 14 Ամստերդամ Թբիլիսի, ապրիլի 16 Փարիզ Թբիլիսի, ապրիլի 18 Թել Ավիվ Թբիլիսի, ապրիլի 21 Ռոմ Թբիլիսի, ապրիլի 24 Բարսելոնա Թբիլիսի եւ ապրիլի 27 Վարշավա Թբիլիսի։ Նշված ավիաչվերթներ իրականացվելու են առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից սահմանված կարգի պաշտպանությամբ եւ բոլոր ուղևորները, որոնք վերադառնան Վրաստան, պարտադիր անցնելու են 14-օրյա կարանտին։ Հիշեցնենք, որ արտասահմանում գտնվող Վրաստանի քաղաքացիների հայրենիք վերադարձը կառավարության հանձնարարությամբ ապահովում է Georgian Airways ավիաընկերությունը։ Ժամը 6-ին այսքանը, սպասեք ժամը 8-ի հիմնական թողարկմանը։ Հաջողություն։